Մորթված արգանդից մանուկը քերնի, չի թողնի իր հայ վանածով անտեր, իր մասիս լեռներ անտեր չի թողնի, անհայ չի թողնի, հողերը հայոց, լսում ես աշխարհ, լսում ես այ օձ, քերնի հայա ազգը մերած արգանդից, թուրքին կպոկե իր արարատից, վկան զորագույն հայոց թամանի, Արցախ մտնողը ղարս էլ կմտնի, մի հող, որ թեկուս երկինք համբարնա, հայոց է եղել, հայոց կդառնա։